Վայլուս ենք ասում են շատ սիրելի հեռուստադիտողին, այսօր 2015 թվականի հոկտեմբերի 29-ն է, Դահֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը սկսում է բաց սենյակ հաղորդաշարը, ձեզ համար այսօր աշխատում են Անին և Թաթուլը։ Բարի լույս։ Բարի լույս Անի և բարի լույս հարգելի հեռուստադիտողներ, արդեն կամաց-կամաց, չէ՞, ինձ էսակ այսպես ասեցիր և ես լսում եի կողքից այս տարին էլ այսպես կամաց-կամաց գլորվեց, մոտենում ենք ավարտին տարվա, բայց ինչևիցե ես էլ ողջունում եմ ձեզ, շնորհակալություն ընդրության համար, եւ որոշ սկսում եք բացենյակի տեղավորում, իսկ մենք կաշխատենք այնպես անենք, որ ձեր օրը ինչ որ չափով փոփոխության ենթարկվի եւ որը սկսվի թե ինֆորմացիոն դաշտով ավելի իսպես հագեցած, թե նաեւ այսպես ինտերակտիվ եւ զվարճալի։ Մի խոսքով, սուրճը վերցրեք եւ եկեք էկրանների մոտ, սկսում ենք բացենյակը։ Բարի լույս։ Եվ ինչ ենք անում, որպեսզի ապահովենք բարձր տրամադրությունը, ամենակարևորը ամեն ինչ այսպես հոգսերից և գործնական այսպես դժվարություններից անկախ պետք է ունենաք բարձր տրամադրություն, ինչ որ կապահովի ժպիտը։ Հենց առաջին բաժնում խոսում ենք ժպիտի մասին, ինչ կարող է անել։ Ժպիտը մի շարք գիտնականների կողմից ապացուցված է, որ բազմաթիվ հիվանդությունների և հոգեբանական իրավիճակների դեմ այն հարուցիչն է, որը որ կօգնի և որպես դեղահաբ է օգտագործվում և նյարդային վիճակներից այսպես անկում է թողնում է, որպեսզի մենք ունենանք բարձր տրամադրություն։ Եվ ապահովում է նաև էնդոֆեններ, իսկ ինչ է դա իրենից ներկայացնում, երջանկության հորմոն է իրենից ներկայացնում, և ասում է, որ այ ապացուցված է, որ բրիտանացի գիտնականները փորձ են արել և գտել են, որ եթե մարդիկ ինչքան էլ նյարդային վիճակում լինեն և երեկոյան ժամերին դիտեն ինչպես հետաքրքիր ծիծաղաշար ֆիլմեր, ասում է, որ տրամադրությունները այսպես փոխվում է և կարող է անմիջապես մոռանան դեպրեսիայի մասին և ունենան բարձր տրամադրություն։ Շատ լավ։ Փորձել ես դու Թաթուլ։ Ճիշտն ասած, ես աշխատում եմ միշտ լինեմ ուրախ և ուրախանալի նաև իմ ընկերների համար, որպեսզի իմ այսպես դրական էմոցիաներով ավելի շատ նրանց մոտ լինեմ, եթե շփման հավաքվել են կամ չգիտեմ ինչ-որ մի առիթ է, այլ ոչ թե այսպես տախուր թախծոտ գնամ և իմ թախիցը շաղաղեմ նրանց վզին, այսպես կարելի ասել։ Մի խոսքով, պետք է հաճախ ժպտալ, և ինչպես դու արդեն նշեցիր, ինձ թվում է դրանք շատ կարևոր կոմպոնենտներ են մեզ համար, առհասարակ ոչ միայն առողջարար են, ինչպես գիտնականներն են պնդում, այլ նաև հաճելի է, չէ՞, տեսնել այսպես ուրախ մարդու, և կա այսպիսի մի վարկած, որ ասում են ծիծաղը ամրապնդում է նաև հարաբերությունները։ Եթե դուք սկսում եք ծիծաղել, կատակել և այսպես թույլ տալ, որպեսզի նաև կարողանան ձեր հետ կատակների միջոցով նաև ծիծաղը ձեր ասածների վրա, նշանակում է դուք զուրկ եք կոմպլեքսներից և ցանկանում եք էլ ավելի մոտենալ և ավելի հարաբերությունների հարցում ավելի այսպես ջերմ ոլորտ ստեղծել։ Ինձ թվում է նորություն ես չեմ ասում, և առհասարակ եթե օրինակ ինչ-որ մեկին նայում եք և նա ինչ-որ այսպես հատկապես տղաները, եթե նայում են աղջիկները և նրանք այսպես մի փոքրիկ ժպտում են, դա ինչ-որ ստիմուլ է տալիս ձեզ, որպեսզի մտածեք, ահա, ոնց որ, ահա, ահա, դրանք իրոք հենց ժպիտների միջոցով այդ ամեն ինչը փոխանցվում և իհարկե նաև շատ լավ այսպես բուրըն երևույթ է, որը կարող է ստեղծել ավելի ջերմ հարաբերություններ, այնպես որ հաճախ ժպտացեք, եթե ցանկանում եք իհարկե ստեղծել այդ հարաբերությունները։ Այո, եւ առհասարակ սիրելի բարեկամներ, պարզապես այսպես ժպտացեք և կտեսնեք, թե ինչպես է փոխվում միջավայրը, այսպես ջերմ է դառնում և բացարձակ անհրաժեշտ չէ, որ ձեր բացասական էներգիաները փոխանցեք շրջապատին և եթե տանից դուրս եք գալիս, պարզապես այդ ամեն ինչը թողեք մի տեղ և դուրս եկեք այսպես մաքուր օդի բարձր տրամադրությամբ։ Եվ բացի այս, գիտնականներն ապացուցում են, որ 1 րոպե տևողությամբ այսպես լիաթոք ժպիտը օգնում է, որպեսզի մեր օրգանիզմը ներթափանցեն այնպիսի հակամարմիններ, որոնք որ կօգնեն, որպեսզի բորբոքային նույնպես պրոցեսները անցկացվի և նաև օգնում է քաղցկեղի դեմ պայքարելուն, այսպիսի հետաքրքիր և առողջարար բաներ ժպիտը։ Ինչ է մնում, ոչ թանկ է, ոչ էժան է, ոչ էլ ինչ-որ անհասանելի տեղ է, պարզապես ձեր դեմքի վրա է, պետք է փորձել ավելի ժպտալ և իհարկե ոչ թե կեղծ ժպիտների մասին է խոսքը արգելել ստատ, այլ ազնիվ անկեղծ ժպիտների մասին, որոնք գալիս են ձեր սրտից։ Գնանք առաջ, առաջարկենք երաժշտություն, տրամադրություններս մի քիչ էլ ավելի թարմանա, մենք էլ արթնանանք ձեզ հետ և տեսնենք ինչ է։ Կրկին ձեզ ասում ենք բարի լույս, շարունակում ենք հոկտեմբերի 29-ի բարի լույսը ձեզ համար, սիրելի բարեկամներ, և թող օրը սկսվի բարձր տրամադրությամբ և իսկապես բարի լույս և բարի օր լինի ձեզ համար։ Եվ շարունակում ենք հոսալ ժպիտի մասին և առհասարակ ինչպիսի նաև դրական ազդեցություն կարող է նա ունենալ սրտի վրա։ Ապացուցվում է, որ արյունատար անոթների լայնացմանը և արյան շնչառությունն ավելի է կատարվում արագ և ավելի բավարար ձևով, եթե դուք ժպտեր ես և առհասարակ բարձր տրամադրության տեր մարդիկ եք։ Եվ ժպտեր ես մարդկանց մոտ նաև կանխում է երկրորդ նոպայի հավանականություն, առհասարակ ինչ-որ
տխուր մարդիկ չեն նայվում, չէ՞ Թաթուլ։ Այո, իհարկե։ Այո, իհարկե չեն նայվում։ Բայց կա չէ, այսպեսի մի բան էլ կա, չէ՞ անի, ասում են, այ մարդ քիչ ծիծաղացեք, սիրներս կանգնեց այնքան ծիծաղացեք, չէ՞, այդպեսի դեպքեր են, չէ՞ լինում, օրինակ շատ ծիծաղալուց, օրինակ կարծա։ Դե դա ինձ թվում է արդեն չափից շատ, ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ։ Դա ճշտումներ պետք է ունենա, կամ չգիտեմ ինչով մի հատ այլ երևույթ։ Սիրներս նաև ժպիտը, ցավազրկողը, յուրաքանչյուր տիպի դեղից առավել։ Ասում է, որ պետք է գնալք ինչ-որ բժիշկների մոտ, ասեք ինչ-որ տեղս ցավում է գլուխը, սիրտս մի խոսքով, ուղղակի լավ ժպտացեք եւ հաստատ իմացեք, որ յուրաքանչյուր ցավազրկողից թանկ միջոց է ժպիտը։ Եվ իհարկե իրոք շատ լավ է այլ հասարակ այդ ծիծաղի սինդրոմը ունենալ ձեր մոտ, հարգելի հեռուստատողներ, պետք չէ տանը նստել եւ տխրել, եւ ասում են, որ ծիծաղը նաեւ ոչ միայն օգնում է եւ առողջացնում է սիրտը, այլ նաեւ օգնում է նաեւ թոքերին, քանի որ ծիծաղելու ընթացքում ձեր թոքերը ավելի էլ արագ են սկսում աշխատել եւ այն խոնավությունը, որը կա թոքերում ասթմայի դեպքում կամ ընդհանրապես այլ այլանշրջանառությունը ավելի արագ է կատարում, թթվածնի հոսքը ավելի մեծ է լինում ձեր բրոնխներում եւ դուք ավելի արագ եք այսպես հրաժեշտ տալիս այն ցավին, ասթմային, որը հիմնականում տեղադրվել է ձեր թոքերի վրա։ Եվ ասում են փիլիսոփաներից մեկը, որ ծիծաղը ուշադիր նայեք մարդկանց, ովքեր որ ծիծաղում են, որովհետեւ այդ ծիծաղը նրանց հոգու ճիճն է, այնպես որ առավելագույնս լավ ցուցադրեք ձեր հոգու ճիճը, որպեսզի մարդկանց մոտ սխալ տպավորություն չլինի։ Տերևս նման եզրակացություն չերիներս արել են 1952 թվականին, երբ որ ուսումնասիրել են 230 բեյսբոլցիների լուսանկարները եւ տեսել են ինչքան երկար կյանք են ունեցել այն լուսանկարները ունեցողները, ովքեր որ գեղեցիկ այսպես լիաթող ժպտացել են եւ ովքեր որ կեղծ են ժպտացել։ Ասում են, որ կեղծ ժպիտը նաեւ վնաս է առողջությանը, եւ ուսումնասիրելով հայտնաբերել են, որ լայն եւ առողջ ժպիտ ունեցողները բավականին երկար են ապրել այն լուսանկարները ունեցողներից, ովքեր որ կեղծ այսպես ձևական ժպիտներ են ունեցել։ Ինձ թվում է, անի, դու գնա այսպես մի 100 տարի մինիմում, կակ մինիմում մեջը ունես, հա, եթե մեր ռեժիսորը այսպես ցուցադրի քո ժպիտը, այսպես լայն մեծ, այսպես լիաթոք, այսպես ծիծաղը, ծիծաղաշատ ծիծաղը, ինձ թվում է դու գնացիր այսպես, է, մական, ոչ մահացողների շարքի մեջ ես գրանցված։ Ինչևից է, ինչ անենք, գնանք առաջ։ Տեսնենք ինչպեսի գեղացիկ բարձրահարդարման ձևեր առաջացնում է ռեժիսորը, նորից կվերադառնանք։ Հարգելի հեռուստատեսողներ, տաղավարում ենք եւ ողջունում ենք բոլորանց, ովքեր հենց նոր միացան մեզ, ասում ենք, որ կարող եք մեզ դիտել նաեւ on-line տարբերակով www.fortunatv.com-ով եւ իհարկե, եթե բաց եք թողել մեր հաղորդումները եւ ցանկանում եք անպայման դիտել, կարող եք դիտել մեր YouTube-յան պաշտոնական էջում գտնելով մեզ պարզապես գնելով բացենյակ YouTube-ում եւ գտնել։ Իսկ մենք խոսում ենք ծիծաղի մասին, բայց հիմա պետք է անցում կատարենք ավելի վատ թեմային, որը իհարկե վատ է, բայց ավելի լավ է, վատ է, երբ որ մենք չենք կարողանում կանխանգերել այդ հիվանդությունը, իսկ հիմա մենք կփորձենք մի փոքր այսպես նաև ինֆորմացիա տալ, թե ինչպես է այդ հիվանդությունը առաջանում եւ ինչ կարելի անել, որպեսզի այսպես խուսափել այդ հիվանդություններից, հա։ Եվ առհասարակ այսօր, հարգելի բարեկամներ, հոկտեմբերի 29-ը ինսուլտի դեմ պայքարի միջազգային օրն է եւ այն այսպես այդ հիվանդության դեմ պայքարի օրը հիմնականում նշվում է 2006 թվականից սկսված եւ ինսուլտը ուղեղում արյան շրջանառության սուբխանգարում է, որը ուղեկցում է ուղեղի հյուսվածքների միաժամանակ վնասման եւ դրա գործնական խանգարման։ Հարգելի բարեկամներ, սա դարձել է դարի այսպես հիվանդություններից մեկը եւ առհասարակ հիմնականում դրանք գալիս են գաղտնի անսպասելի, դուք չեք կարող գրահել, օրինակ լինել բժշկի մոտ եւ ասել կարող եք գրահել, ես երբ ունենամ ինսուլտ, դա լինում է հանկարծակի եւ դրա որոնման եւ պատճառի հայտնաբերումը նույնպես շատ բարդ է կատարվում եւ մի վատ այսպես նորից նորություն եմ ասեմ, որ Հայաստանում վիճակագրությունը ցույց է տալիս, որ սանդղակը փոխվել է ավելի վատին եւ չի հարցնում, կարելի ասել, այս հիվանդությունը երիտասարդ թե մեծահասակ, հա, կապ չունի, պարզապես կարող է լինել ստրեսային իրավիճակ եւ լինել այսպիսի, ունենալ այսպիսի հիվանդություն, որն էլ կարող է նույնիսկ ընդհուպ հասնել մինչեւ նրան, իհարկե աստված մի առասցե մահվան եւ կամ պարզապես վերջույթների չոր սահմանափակման, վերջույթների աշխատանքի սահմանափակման։ Այո, մի խոսքով այսօրը նշվում է ինսուլտի պայքարի միջազգային օրը։
դրա համար պետք է ամենակարևորը հետևենք սեփական ճնշմանը, հաճախակի չափենք ճնշումը եւ եթե տեսնենք հաճախակի գլխացավեր են լինում կամ ինչ որ խնդիրներ, չփորձենք ինքնուրույն դրանք կանխարգելել, որովհետեւ հենց ինշեմիկ ինսուլտը, այսինքն նախնական, չէ, ինսուլտը առաջանում է հենց ինշեմիկից, իսկ դա սկսում է ավելի շատ գլխացավերով։ Իսկ գլխացավերն էլ ուղեկցվում են հաճախակի նյարդային իրավիճակներով, ինչից պետք է խուսափենք, որովհետև այս պահի դրությամբ կարելի ասել, որ առողջությունը բոլորիս համար գրեթե ամենաթանկ բանն է, իսկ դա կորցնելը բավականին ջուրին ներկայիս դրությամբ։ Եվ ամենակարևորը, որ թերևս ներկայիս դրությամբ չկա այնպիսի մի ինչ-որ դեղամիջոց, հա, որը որ կանխարգելի ինսուլտի դեմ պայքարը, բայց գիտնականները հայտնաբերել են ծովաստղերից պատրաստված ինչ-որ հատուկ դեղամիջոց, որը որ օգնում է ինշեմիկ, այսինքն նախնական այդ ինսուլտի դեմ պայքարի ինչ-որ մի որոշ փուլը։ Իսկ մենք գիտենք, որ ինսուլտի ժամանակ ուղեղի բջիջները մեռնում են արյան մատակարարման խանգարման ժամանակ։ Իսկ տվյալ դեղաբույսը, որը որ գրեթե արդեն պատրաստվում է, իհարկե Հայաստանում դժվար լինի նման դեղամիջոց, ստացված այդ նյութը պաշտպանում է նյարդային բջիջները թթվածնային քաղցի եւ գլյուկոզայի անբավարար մատակարարման ժամանակ, ինչն էլ որ արդեն կանխարգելի նախնական սկսվող ինսուլտը եւ հետագայում նաեւ օգնում է հետագա արդեն բարդացած ինսուլտի օգնության է հասնել, ասել։ Հուսանք շուտ կզարգանա եւ գիտնականները կարող են գտնել այդ դեղամիջոցը, որպեսզի մարդիկ կարողանան խուսափել այդպիսի հիվանդություններից, եւ վար հասարակ պարզապես հարգելի հեռուստատեսողներ, ինչպես արդեն իմ գործ ընկերուն նշեց, ձեր առողջությունը ձեր ձեռքերում է։ Մի խուսափեք դիմելու բժիշկներին, մի խուսափեք, ինչքան էլ որ թանկ լինեն դեղերը, ավելի լավ է ինչ որ մի բան այսպես ձեր խոհանոցից պակաս լինի, ձեր ուտելիքներից այսպես պակաս լինի, բայց ավելի լավ կլինի, որպեսզի դուք էլ ավելի առողջ լինեք։ Այո, ավելացնեմ, որ ովքեր որ ճշմարան հետ կապված խնդիր ունեն, պետք է սահմանափակեն մսի եւ աղային պաշարների օգտագործումը, ավելի անհրաժեշտ է, որպեսզի դուք օգտագործեք սալատներ, մրգեր, չրեղենի օգտագործումը, հաճախակի ավելացնեք ինչ որ հակառակ աղի աղային պաշարները, ավելի այսպես արագացնում ճշմարան process-ը, ինչ որ հետագայում ինսուլտի դեմ պայքարելու համար բավականին բարդ process-ը առաջանում։ Եվ ամենակարևորը, պետք է արդեն սկսենք շատ վաղ շրջանից։ Այո, շնորհակալություն մեզ լսելու համար։ Մի վախեցեք, հարգելի բարեկամներ, պարզապես հետևեք այն կանոններին կամ բժիշկներին, ովքեր ձեզ խորհուրդ են տալիս ինչով զբաղվել կամ ինչ ուտել, որպեսզի լավել առողջ լինեք։ Իսկ մենք տեսնենք, թե ինչ առաջարկում է գործընկերուհին։ Տեսանյութը մեր եթերում, Անի Անդրասյանն է, տեսնենք ինչ է պատասխանել մեզ համար։ Սիրելի հեռուստադիտողներ, այսպես ժպիտով դիմավորում ենք ձեզ, նորից ասում ենք բարի լույս, մեր գործընկերուհին արդեն միացել է մեզ։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ։ Մենք էլ շնորհակալություն, մենք էլ ենք շատ լավ, ինչպես արդեն նկատում ես, եւ ինչով ես այսօր եկել, ինչ շնորհություններ, ինչ հայտնագործություններ, ինչ առաջարկներ։ Բացի թխվածքն պատրաստած համեղ։ Այո։ Այսօր գազարով եմ եկել, այսպես ասեմ, գազարի մասին ինֆորմացիա։ Ահա։ Գազարը ասեմ, որ իհարկե օգտագործում են շատ հնուց։ Նա ամենաակտուալ մթերքներից մեկն է համարվում ընդհանրապես եւ այսօր։ Իր առանձնահատկություններով նա միշտ առանձնանում է իր հատկություններով, քանի որ իր մեջ պարունակում է թե սպիտակուցներ, թե ածխաջրեր, թե հանքային տարբեր նյութեր եւ այլն։ Իր մեջ պարունակում է նաեւ կալիում, կալցիում, մագնեզիում, ցինկ, յոդ եւ այլն։ Հայկական բժշկության մեջ գազարը հայտնի է եղել դեռևս շատ վաղուց։ Երիկամների բորբոքման ժամանակ, ինչպես նաեւ ստամոքսի, խոցի եւ այլ հիվանդությունների ժամանակ կարողացել են այն օգտագործել եւ դրանից տարբեր դեղամիջոցներ պատրաստել։ Այդ բժշկությունը նաև բժշկության նմանատիպ մեթոդները եկել են նաև հիմա, եւ գազարի այդ հատկություններից կարողանում ենք օգտվել նաև, այո, մինչև օրս։ Գազարը նաև օգնում է իհարկե աչքի տարբեր հիվանդությունների ժամանակ, քանի որ մենք իսկում է դուք էլ եք անթադ լսել, որ տանը ձեզ փոքր ժամանակվանից ասեն են, որ անթադ գազար կերեք, որովհետև աչքի համար լավ է։ Գիտեմ, ինձ անընդհատ ասել են, որ աչքի համար շատ լավ է, պետք է խոյով, այո, այդ լսել է աչքի համար
չեմ լսել։ Ահա, ասեմ, որ նաև աչքի համար է շատ օգտակար, կարծում եմ, որ հեռուստադիտողը նույնպես լսել է, չգիտեմ։ Աչքի համար ինչի է օգտակար, նա իր մեջ պարունակում է բետա-կարոտին նյութը, որը օրգանիզմում դառնում է Ա վիտամին եւ աչքի այդ ցանցաթաղանթի վրա շատ լավ բարերար ազդեցություն է գործում եւ կարողանում է իր հատկությունների շնորհիվ ամրացնել այդ ցանցաթաղանթը, որը մարդու կյանքի ընթացքում որոշակի կերպով գնում է դեպի բարակեցման եւ շատ դեպքերում նաեւ ինչու՞ չէ այս ճառագայթման դարում կարողանում է շատ վատ ազդեցություն ունենալ աչքաթաղանթի հյութը, հա Գայան, աչքաթաղանթի վրա։ Չէ, գազարի հյութը։ Գազարի հյութը, գազարը հենց ինքը թարմ վիճակում օգտագործելիս։ Այո, իհարկե։ Բանը հենց դրանում է, որ Ա վիտամինը նրան մատակարարվում եւ այդքան լավացնում է։ Սակայն կան նաեւ հակացումներ, որովհետեւ գազար չի կարելի ուտել ալկոհոլի հետ միաժամանակ, չի կարելի օգտագործել, որովհետեւ ալկոհոլի հետ կարող է առաջացնել թունավոր նյութեր օրգանիզմի մեջ եւ դա կարող է հանդիսանալ թունավորման պատճառ ամբողջ օրգանիզմի։ Չի կարելի նաեւ օգտագործել գազար ինչ որ ծովային մթերքների, նաեւ սնկերի հետ։ Շատ լավ։ Շնորհակալություն իմացանք նաև գազարի բուժիչը եւ չբուժիչ հատկությունները, ընտրենք գազար կյանքի լավագույն ուղեկիցը։ Այսպես գործ չէ ստացվեց։ Շնորհակալություն Գայան, լավ սեզոնն է գազար ուտելու եւ ծյորքած այսպես օգտվել շախտված ուտելու ժամանակն է։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, իսկ մենք շարժենք առաջ եւ տեսնենք թե ինչ առաջարկում է ռեժիսորը։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն հյուրասրահում ենք։ Հյուրընկալել ենք նկարչուհի Լուսինե Գինոսյանին։ Լուսինեն շատ գեղեցիկ նկարչուհի է, մենք ականատեսը կլինենք նկարներին։ Ինչ է, Բայլույս։ Շատ լավ, ուրախ եմ հերթական անգամ լինել ձեր տեղում, շնորհակալ եմ հյուրավերի համար։ Մենք նույնպես շնորհակալ ենք, որ այսպես ձեր ժամանակից տրամադրել եք մեզ եւ այսօր մեր տեղավորում եք նորից, շատ հաճելի է ձեզ տեսնել։ Եվ հարցարեք, ինչպես եք, ո՞նց եք սկսում ձեր։ Շատ լավ։ Գիտենք, որ փոփոխություններ կա արդեն ձեր ընտանիքում եւ ո՞նց է արդեն այդ նոր փոփոխությունների հետ կապված։ Ոյ, շատ բուրն է սկսվում։ Շատ վաղ շուտ, առավոտյան շուտ։ Ու միշտ երեխայի հետ է սկսվում, որ այդպես էլ ավարտվում։ Իսկ լինում է, որ օրինակ ոչ թե սկսվում է օրը, այլ այդպես սաղ գիշերն էլ, հետ այդպես լինում է, որ ամբողջ օրը առավոտ է լինում։ Շատ լավ։ Լուսինե ջան, ինչքան ժամանակ է, որ այս գեղեցիկ գործով եք զբաղվում։ Վերվող հասակից, կարելի ասել 2 տարեկանի ծնողներից ասելով, նկարում եմ, շատ ինչ հիշում եմ, նկարում եմ։ Իսկ ընտանիքի անդամներից եղել են նկարիչներ մոցաժառանգական։ Չէ, բայց մայրիկս է շատ սիրում նկարել ու հիմնականում նրանից է երևի ինձ փոխանցվել։ Այո, շատ լավ։ Այ գիտենք, որ վերջերս, շատ վերջերս ամսի 25-ին, եթե չեմ սխալվում, դուք ունեցաք ցուցահանդեսը։ Խոսեք այդ ցուցահանդեսի մասին, ո՞նց էր վերնագիրը, ինչ տվեց ձեզ, ովքեր էին հեղինակները, կազմակերպիչները։ Ցուցահանդեսը կոչվում է դիմագծեր խորագիրը։ Հիմնականում անվանումը ընտրված է նկարների հիմնական թեմատիկայով, որովհետև նկարներում ներկայացված են ավելի շատ մարդկային դիմագծեր, նաև իմ քաղաքի դիմագիծն է, որովհետև այս ցուցահանդեսին հիմնականում ներշնչանքը եկել է հենց քաղաքից։ Այս ցուցահանդեսը որպես այդպեսին երկար չէր պլանավորվել, գաղափարը ծնվեց այն ժամանակ, երբ որ արդեն կային պատրաստի աշխատանքներ եւ ցանկություն կար ուղղակի ցուցահանդես կազմակերպելու։ Իսկ կազմակերպման հարցում իհարկե եւ թե ցուցահանդեսը չէր կարնա, եթե չլինեին իմ ընկերները, նկարիչ ընկերները, ոչ նկարիչ ընկերները, որոնք ամեն անգամ ինձ օգնում են կազմակերպչական հարցերով։ Շատ լավ։ Ես մի հարց ունեմ, այս նկարները հիմնականում օրինակ ինչքան շատ ժամանակ կատարեն ձեզանից, այ հատկապես հիմա էլ փոքրիկ է դες զբաղվելով, մեկտեղ հասցնում եք ինչ-որ բան նկարել, հասցնում եք ինչ-որ նորը ստեղծել, հա։ Վերջին ցուցահանդեսի հիմնականում ներկայացված նկարները բոլորը նոր նկարներ են ու բալի ասես ստեղծվել են մի քանի ամիսների ընթացքում,
որպես այդպեսին չեմ կարող ասել, ինչքան ժամանակ եմ տրամադրում, ուղղակի կարող եմ մի քանի օրում նկարեմ, կարող եմ 5 րոպեում նկարեմ այդ կտավը, իմ խառնվածքից է, շատ ժամանակ սկսում եմ, մի բան դե փոքրիկի հետ գնում ես փոքրիկի մոտ, բայց հասցնում եմ, համատեղում եմ երկուսն էլ։ Ավելի շատ նկարների մեջ ինչեր են գերակշռում հետաքրքիր։ Վերջին ցուցահանդեսի ժամանակ, չգիտեմ, շատերը դիտողներին ասում էին, որ արդեն ինչ-որ մանկական աչքեր են նկարում, նկարների մեջ երևի քո փոքրիկի աչքերն են, գուցե այդպես է ենթագիտակցորեն, ես չգիտեմ, գուցե այդպես է, բայց նկատում եմ, որ ինչ-որ ավելի ազատ եմ սկսել նկարել, ավելի մանկական ինչ-որ ուղղություն կա։ Այո, շատ լավ, իսկ առհասարակ ընդհանրապես ձեր մուսան երբ է գալի նկարելու։ Իմ մուսան կարող է չկա, բայց ես նկարում, չգիտեմ, ես խառնվածքով այնպես եմ, որ ես շատ զբաղված եմ, ես ունեմ նկարելու շատ մեծ ցանկություն, որովհետև ես չեմ կարող նկարել, բայց երբ որ ունեմ ազատ ժամանակ, այդ ցանկությունը չկա։ Ու հիմա ընդգիտակցությունից, որ ես շատ զբաղված եմ, մայրիկ եմ, երեխան, հոգս այդ ամեն ինչը, ես ավելի շատ եմ սկսել նկարել, որովհետև ինձ թվում է, որ ես չեմ հասցնում նկարեմ, ու ամեն օր որոշակի ժամանակ տրամադրում եմ նկարելուն, իսկ մուսային չեմ սպասում, ուղղակի նկարում եմ։ Լուսնե ջան, առաջիկայում ինչ պլաններ ունեք, ցուցահանդես միգուցե քաղաքից դուրս այ ունեք պլաններում կա, ցուցադրված է Երևանում, սակայն որպես այդպեսին պաշտոնական բացում չեղավ, ուղղակի աշխատանքներ ցուցադրվում էին, պլաններում կա մայրաքաղաքում ցուցահանդեսանել, մի վիհարկե բացումով, որպեսզի բոլորը տեղյակ լինեն, կան եւ տեսնեն։ Այո, շատ լավ։ Իսկ առհասարակ նկարիչներին ինչ է տալիս այս ցուցահանդեսները, հա՞։ Շատ մեծ բան է տալիս, սկզբի համար տալիս է նոր ոգևորվածություն, նկարելու համար սա իմ երկրորդ անհատական ցուցահանդեսն է եւ կարելի ասել առաջինից երկրորդը կարճ ժամանակահատված էր, առաջինի ժամանակ մինչեւ ցուցահանդես ունենալ միշտ վախենում էի, ինչպես կլինի, ոնց կանցնի, չէի կարողանում կազմակերպել ու դժվարն առաջինն էր։ Դրանից հետո հասկացա, թե ինչքան դրական լիցք է տալիս, ինչքան ոգևորվածություն է տալիս նոր աշխատանքներ անելու, ու դրա արդյունքը եղավ երկրորդ ցուցահանդեսը, եւ վերջին ցուցահանդեսի ժամանակ էլ նույն ոգևորվածությունը կար, հիմա ավելի շատ ուզում ես էլի նկարել, որ արդեն առաջ գնաս, արդեն մայրաքաղաքում ունենաս անհատական ցուցահանդես, զուտ մարդկային սովորական շփում է տալիս, որը չի կարող լինել ամեն օր փողոցում, տեսնում ես ընկերներիդ, որոնց վաղուց չես տեսել ու շատ ուրախանում ես, լսում ես լավ խոսքեր, թեկուզ քննադատություններ, որոնք կրկին շատ օգնում են հետագա աշխատանքի համար ավելի կատարելագործվել։ Այո, շատ լավ։ Իսկ ցանկություն կա հետագայում աշակերտներ ունենալու նմանատիպ փորձ ունեցել եմ, ուղղակի հիմա ավելի շատ ցանկություն կա ավելի ազատ աշխատելու, երբ որ դու ունես, զբաղված ես ու չունես ժամանակ շատ նկարչությանը տրամադրելու կերտեսմեմ դեռևս աշակերտ, որ կառավարում է քո կյանքը, լրիվ իր ձեռքն է վերցրել ու դու չես կարող քո ժամանակը ոչ մի կերպ պլանավորել, այդպես հիմա առաջիկան չեմ պլանավորում աշակերտներ ունենալ, փորձ ունեցել եմ աշակերտներ դասավանդել եմ փոքրիկներին, երեխայի պատճառով իհարկե թողել եմ այդ աշխատանքը, բայց ասեմ, որ շատ հետաքրքիր աշխատանք էր, նույնպես քեզ շատ դրական լիցքեր է տալիս, երբ որ դու քո գիտելիքները փոխանցում ես փոքրիկներին, դու էլ նրանցից շատ բան ես սովորում այդ ընթացքում։ Այո, շատ լավ։ Իսկ այ ինչքանով է ընտանիքը օգնում քեզ, հա, ովքեր են հիմնականում այն մարդիկ, ովքեր կանգնած են քո կողքը եւ հիմնականում քեզ օգնում են։ Իհարկե ընտանիքը օգնում է, եթե չունենայի այն ընտանիքը, որը ունեմ, գուցե եւ չկարողանայի շարունակել իմ նկարչությունը։ Ասենք նայ մարդ, մեր աղջիկը նկարչուհի չպիտի դառնա։ Ամեն դեպքում ասում եմ, չէ՞, որ արվեստագետը ընտանիք ունենալ մի քիչ է ինչ-որ դժվար։ Հա, դժվար է համատեղել, չնայած կարծում եմ երևի դա ավելի շատ դժվար է տղամարդ արվեստագետների համար, կամ էլ պետք է համատեղենք, կամ ամուսինը ամուսինը սպորտմեն է, բայց շատ է սիրում նկարել, երբեմն միասին նկարում ենք ու ինքը ինձ շատ է օգնում, հա, ու ինքը ինձ շատ է օգնում,
ընտանիքս մայրս է միշտ իմ կողքին, այդ հարցում հավասար ինձ հետ գալիս է, կարելի ասել ինձ շատ օգնում են, ինձնից մնում է միայն նկարել, իսկ մնացած կազմակերպչական հարցերը նրանք օգնում են, թե ցուցահանդեսների ժամանակ, թե տեխնիկական հարցերը շատ, որը կին աղջիկը մի քիչ դժվար է կարողանում լուծել, այդ դեպքում ընտանիքը շատ օգնում է, ընկերները իհարկե։ Շատ լավ, մեզ էլ մնում է պարզապես միայն ցանկանալ, որ քո այսպես վրցինը միշտ թաց լինի, չոր չմնա։ Ստացին բոլոր վրցինները մի անգամ են օգտագործում, միշտ չորանում են։ Դուք չեք լվանում, հա, դա չեն լվանում, թե պարզապես դու չես լվանում։ Դա լվանում են, ուղղակի ես եմ նապահովել։ Այո, շատ լավ, տեսեք, ունենում եք նկարը, պարզապես այս ստեղծագործությունները մեկ անգամ օգտագործվող վրցիներից են, մի անգամ կպել են և վերջ, չկան վրցիներ։ Իսկ մի հարց էլ ինձ թվում է, մեր հեռուստատիտողը ինձ թվում է հետաքրքրված կլինի, այն կարող են ունենալ քո նկարներից հետ ցուցանդեսներ, նաև ցուցանդես վաճառքներ են լինում, թե։ Հա, վերջին ցուցանդեսը հենց ցուցանդես վաճառք է, կարող եմ ունենալ, հետաքրքրվել։ Իսկ պատվերներ լինում են։ Հա, պատվերներ լինում են, ուղղակի ամեն պատվեր չէ, որ ես ընդունում եմ, եթե դրանք հետաքրքիր պատվերներ են, երբ որ պետք է նկարես պատվիրատուի ցանկացած, ասենք եթե դիմանկարի նկարես, դիմանկար մի քիչ ավելի հետաքրքիր ոճով ցույց տաս հերոսի ներքինը, դրանք ընդունում եմ, բայց երբ որ ուզում են ինչ-որ պահանջարկ վայելող նկարներ, հա, ստանդարտի մեջ, դրանք չեմ սիրում անել։ Շատ։ Լուսնի, ավելի շատ դիմանկարներ ես, հա, կերակշռում։ Չէ, ավելի շատ ստեղծագործական աշխատանք։ Հիմա վերջին ցուցանդեսի ժամանակ ներկայացված էին շատ դիմանկարներ, սակայն բոլորը արտաքնապես նման չէին հերոսներին, ավելի շատ նկարված էր նրանց դրամատուրգությունը, նրանց ներքինը, ու այստեղ կարևոր չի արդեն աչքերը նման են, նման չեն, դիմագծերը նմանացրած չէ, նրանց ներքինն էր նկարված։ Օգտագործում ես նկարների մեջ ժպիտ։ Այսօր ավելի շատ տխրություն։ Մեր թեմաների մեջ ինչու եմ հարցնում, գերակշռող թեման այսպես ժպիտներ, ինչ կարող է տալ դա մարդուն, և դրական, և բացական, մի խոսքով։ Երևի թե ավելի շատ իմ նկարներում ժպիտ չէ, տխրությունն ավելի շատ։ Աշխատում եմ։ Այո։ Չէ, հիմնականում ես դրամատուրգությամբ նկարող եմ, ու շատ ժամանակ նկարում եմ իմ դրամատուրգությունը, չգիտեմ, իմ դրամատուրգությունից է կախված, հենց կոնկրետ չեմ ցույց տա, որ ժպիտ է, բայց կարող է ընդհանուր նկարի աուրան ինչ-որ դրական լիցքեր առաջացնի։ Այո, շատ լավ, և վերջում ինչ կցանկանաս մեր լոռեցիներին, մեր հեռուստատողներին, և իհարկե նրանց, ովքեր սիրում են հենց քո արվեստը և հիմնականում գալիս և ընդունում են քո նկարները։ Գիտեմ, կցանկանամ թեթև ապրեն, հաճախ ժպտան։ Այո, դա կարևոր է, չմոռանան ընտանիքի ժպիտները, կենցաղային խնդիրների մեջ չխորանան, շատ դրանք կան ամենուր, ոչ միայն մեր քաղաքում, և չսպանեն այն լավն ու բարին այդ կենցաղային խնդիրներով, և պահպանեն ու սիրեն մեր քաղաքը, ինչպես իրենց տունը։ Այո, շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մենք հյուրընկալել էինք Լուսինե Գինոսյանին, նկարչուհի, ականատես եղանգներ, գեղեցիկ նկարներից մեկին, իսկ մենք ձեզ մնում եմ աղթենք բարձր տրամադրություն, և մենք էլ շարվենք առաջ։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, մենք արդեն տաղավարում ենք, անցում կատարենք բազմաթիվ այսպիսի տեղեկություններից հետո պատմական ժամանակահատված, տեսնենք այսօրը ինչ է կատարվել նաև 1929 թվականին, դեռևս հոկտեմբերի 29-ին, երբ որ առաջին աշխարհամարտը ավարտվում է, արյունոտ այդ վերքերից հետո ԱՄՆ-ի տնտեսությունը սկսվում է զարգացում ապրել օր-օրի, և նույնիսկ նախագահները, նույնիսկ տարբեր երկրների մոտ արգ ու վաճառք է սկսվում արժե թղթերի, և սկսում է տնտեսությունը կտրուկ աճ ապրել,
սկսում էին արտադրել շատ, վաճառել քիչ, եւ հետագայում նաեւ եւ տնտեսությունը եւ մնացած բոլոր այսպես գործողությունները նրանց մոտ բավականին այսպես առաջ էր գնում։ Եվ երբ որ 1925 թվականի հոկտեմբերի 29-ին առաջին այսպես կտրուկ նվազումը տեղի ունեցավ նրանց մոտ, բոլորովին ինչ որ ուշադրություն չէին դարձնում, բավականին ինչ որ թեթև այսպես անկում էր, բայց յուրաքանչյուր գործի մեջ մարդ չէ Թաթուլինսմա գիտի, որ ինչքան էլ այսպես գործ է անում, պետք է մտածի, որ մի ինչ-որ մի ընթացք պետք է գա, որ նույնպես նաև ճգնաժամ լինի, ինձ թվում է գործարար մարդիկ տեղյակ են դրանից։ Եվ դրան բացարձակ ինչ-որ ուշադրություն չդարձնելով հետագայում անվանեցին արդեն առաջ անցավ և սկսվեց այդ ճգնաժամը խորանալ։ Եվ արդեն 29 թվականից ծև 3 շաբթիով սկսվեց, քանի որ արդեն սկսվեց մեծ արյունահեղություն, այսպես այդ արժեքը սկսում են վաճառել, որպեսզի գոնե ինչ-որ մի փոքր գումար աշխատել, բայց առավել դրա հնարավորությունը նույնպես չկար։ Եվ այսպես սկսվում է սև 3 շաբթի ճգնաժամը Ամերիկայում եւ նահանգներում։ Այո, հենց անվանումը մնաց եւ սև 3 շաբթի, արդեն իմ գործընկերուն հարգելի բարեկամներ նշեց թե ինչու, եւ դա ցնցել էր ԱՄՆ-ի տնտեսությունը, հարգելի բարեկամներ, եւ առհասարակ ոչ միայն ԱՄՆ-ի տնտեսությունը, դա սկիզբ էր առել մի ընկճախտ համաշխարհային տնտեսության մեջ շրջաններում եւ տնտեսության մեջ, եւ իր այսպես հիմնական այսպես գործունեությունը սկսվել էր հենց ավելի շատ վերականգնվել, հա, հարգելի բարեկամներ, սկսվել էր երկրորդ համաշխարհային պատերազմից հետո 1940-ականներին, եւ այդ ճգնաժամը ինչով էր հարգելի բարեկամներ հիմնականում սկսված այդ որոշական, ասում են, որ այդ բորսեական այդ ճիշտ, ոչ ճիշտ քաղաքականության ընթացքում հասարակություն ընկավ ճգնաժամի մեջ, եւ երկար ժամանակ էր պետք, որպեսզի նա ուշքի գար, եւ հիմնականում մասնագետները բնդում են, որ այդպիսի վաճառքների տնտեսական այդ բաժնետոմսերի վաճառքների դեպքում պետք է ունենալ ճիշտ քաղաքականություն եւ չընդգնալ ռիսկի, որովհետեւ դրանց հետևանքով նաեւ դժում են ոչ միայն նրանք, ովքեր պարզապես գտնվում են այդ ճգնաժամի մեջ, այլ նրանք, ովքեր հենց վաճառեցին, եւ համաշխարհային այսպես ճգնաժամ սկսվեց ողջ մարդկության համար, այլ պարզապես ոչ թե ինչ-որ մի անհատի կամ ինչ-որ մի կազմակերպության համար, պետք է ճիշտ հաշվարկներ կատարել եւ մտածել ոչ միայն սեփական կաշվի համար, այլ նաեւ պետք է մտածել համայն մարդկության համար եւ չկատարել այն բոլոր մանրուկները, որոնք կատարել են այն ժամանակ եւ ընկել են մեծ ընկճախտի մեջ, որն էլ ավելի շատ հետ սև 3 շաբթի անվանումը։ Այո, պետք է, ինչպես նշեց իմ ընկերը, յուրաքանչյուր գործ ինձ թվում է կատարելուց առաջ պետք է լավ հաշվարկներ անել, որպեսզի հետագայում խնդիրներ չունենաք ձեր առևտրի եւ ընդհանրապես տնտեսության մեջ։ Ես մենք արճատև դադար ենք տալիս, որից հետո նորից կվերադառնանք տեղավար։ Հարգելի հեռուստատիտողներ, ողջունում ենք որոնց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք արդեն շարունակում ենք մեր ծրագիրը, և հիմա էլ կարաչարկենք ձեզ մի քանի բուժիչ միջոցներ, ինձ թվում է հենց այս աշնան ժամանակաշրջանում այս հիվանդությունները հիմնականում այսպես շատ իհայտ են գալի, մրսածություն, մի խոսքով տարբեր ինֆեկցիաներ, թե իհարկե այսպես գրիպ, հարինգ, ինչպես մենք ենք սիրում ասել, ինչպես կարելի է ձեր փազատվել դրանից, մենք հիմա կարաչարկենք մի քանի դեղատոմսեր, որոնք կարող են այսպես ձեր պատվալներում, հորերում լինեն, այդ մրգերը պարզապես եք եւ օգտագործեք, կամ մի խոսքով ավելի էժան լինում, քան օրինակ ամառվա սեզոնին։ Եվ այսպես, բաղադրությունը 1 թարմ կոճապղպեղ, հարգելի բարեկամներ, 1 կիտրոն եւ 4 հատ խնձոր։ Շատ հեշտ է պարզապես կիտրոնին փոխ ունենք տալու, եւ պատրաստման եղանակը ինչ եք անելու։ Ուրեմն կիտրոնը կեղազարկում ենք, այսպես են քամիչների միջոցով անց են կացնում, հետո կոճապղպեղը, հետո խնձորը, այսպես հյութը, եւ խառնում ենք միասին եւ օգտագործում ենք։ Պարզապես վաղ օգտագործում ենք եւ ունենում ենք բարձր իմունիտետ, այսպես C վիտամին ենք, այսպես մատակարարում մեր օրգանիզմին, ինչն էլ թույլ է տալիս, որպեսզի մենք ձերծ մնանք հիվանդություններից, օրինակ այդ գրիպներից եւ մրսածությունից։ Այո, ինչ ենք անում, եթե մենք ունենում մենք ճնշման խնդիր, կորյակի սեր մենք գտնում սիրելի բարեկամներ եւ օգտագործում ենք կեսական ճաշի գթալ օրը 6 անգամ ուտելուց 1 ժամ առաջ եւ 1 ժամ հետո։ Եվ լավ ծամում ենք կուլ տալիս առանց ջուրը օգտագործելու։ Կանի փաստորեն ավելի առողջարար է լինում առանց ջուրը օգտագործելու։ Եվ հաջորդը 3-4 օր հետո սիստեմատիկ այդ օգտագործելուց հետո ճնշման ընդհանրապես խնդիր, իհարկե ըստ բժիշկների ասում են, որ հապես խնդիր չեք ունենում բավականին երկար ժամանակահատված։ Այո, եւ ինչպես կարելի նաեւ այսպես արգելակել հիպերտոնիան, եթե մոտեցել է ձեզ, ինչ կարելի անել, որպեսզի
ազատվել ես հիվանդությունից, ուրեմն ինչ պետք է անել։ Հարկավոր է սամիթի ծերմը մեկ թեյի գտալ, օրինակ ես չեմ սիրում սամիթ, բայց ես թվում է օգտակար է բարեկան է պատմասման եղանակը, ծերմերը տրորում եք, 30 րոպե թրմում եք 500 մլլիտր ջրում և քամ, ինչպես օգտագործել, ուրեմն խմում ենք 150-ական մլլիտր օրը 3 անգամ ուտելուց կես ժամ առաջ և չենք ունենում հիպերտոնիայի հետ կապված խնդիրներ։ Սրանք էլ մեր բուժիչ միջոցները, մեր բաց սենյակի եթերից, սիրով ձեզ համար։ Այո, բավականին հետաքրքիր և հեշտ միջոցներ օգտագործելու համար, սիրելի բարեկամներ, իսկ մենք գնանք առաջ, մի քանի րոպե հետո նորից կվերադառնանք տաղավար։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն մեր հաղորդման վերջին բաժնում ենք, տեսնենք ինչ հետաքրքիր դեպքեր, իրողություններ, ծնունդներ տեղի են ունեցել տարբեր ժամանակահատվածում այս օրը։ Եվ հիշեցնեմ, որ այսօր հոկտեմբերի 29-ը տարվա 302-րդ օրն է, նահանջ տարիներին 303, և տարվա ավարտին մնում են ընդամենը 63 օր։ Եվ ամենաառաջինը հիշեցնեմ, որ 1787 թվականին Պարագայում առաջին անգամ ներկայացված էր Մոցարտի Դոն Ժուան օպերան հոկտեմբերի 29-ին։ Այո, իսկ հիմա հարգելի բարեկամներ, ինձ թվում է բոլորս էլ քարի գիտակ ենք, թե ինչ է կատարվում Սիրիայում, ինչ է տեղ ունենում, իսկ 1961 թվականին Սիրիան դուրս է գալիս Միացյալ Արաբական Հանրապետության կազմից։ 1998 թվականում ԱՄՆ-ում տիեզերք է թռչում 77 տարեկան և 103 օրական ամենատարեց աստղագնացը Ջոն Գլենն էր, նա անգլիացի էր։ Իսկ 1880 թվականին հարգելի բարեկամներ, ռուս անվանի այսպես սովետական միության ժամանակվա ֆիզիկոսն է ծնվել Աբրամ Իֆոն։ Միլդրեդ Հարիսը 1901 թվականին ծնվել է, նա ամերիկացի համար ֆիլմերի դերասանուհի էր։ Եվ Արցախի պատերազմի մասնակիցներից հարգելի բարեկամներ, 1961 թվականին Էդուարդ Աղաջանյանն է ծնվել այսօր և իհարկե զոհվել է 1992 թվականին։ Այսօր ծնվել է Վարդան Խաչատրյանը, ֆուտբոլիստ, 1968 թվականին նաև պաշտպան է եղել, ֆուտբոլիստ և պաշտպան։ Ինձ թվում է բոլոր ֆուտբոլասերները, ովքեր հիմնականում այսպես երկրպագել են Հոլանդիայի այսպես թիմը, ինձ թվում է բոլորն էլ կհիշեն Վան դեր Սարին, հարգելի բարեկամներ, հայտնի այսպես լեգիոներ և դարպասապա, որը 1970 թվականին է ծնվել։ 1972 թվականին Գաբրիել Յունիսկոն, ամերիկացի դերասանուհի և նախկին մոդելն է ծնվել։ Իսկ 1990 թվականին ծնվել է Էրիկ Սադեն, շվեդ երգիչ։ Այսքանն էին և իհարկե նաև առիթից օգտվելով շնորհավորենք բոլոր նրանց, ովքեր հենց այսօրն են ծնվել, հոկտեմբերի 29-ին։ Մաղթում ենք ձեզ քաջ առողջություն, երջանկություն և իհարկե չեք մոռանում նաև ժպիտների մասին, ժպտալից այսպես օրեր, որպեսզի ձեր օրվա բոլոր ակնթարթներում դուք լինեք երջանիկ և իհարկե առողջ։ Այո, մեզ էլ մնում է ձեզ մաղթել ամենալավն ու բարին, եղեք առողջ, հետևեք ձեր առողջությանը և ասել ձեզ տեսություն, մինչ նոր հանդիպում։